Գարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Օրենքը Նիկոլ Փաշինյանին պաշտպանում են խախտելով օրենքը։ Նրանք իրոք մուսր են, եւ այդ մուսրի տեղը մենք հասկանում ենք։ Իսկ Նիկոլ Փաշինյանը թուրքական մուսր է։ Ինքը, ասինքն, եւ մեր խնդիրն է նաեւ պիտի լինի այդ աղբի վերամշակման գործարան ստեղծել, ճակերտավոր, այսինքն մենք պիտի այդ աղբը մաքրենք մեզնից, վերամշակենք, ով որ շանս ունի, որ այդ աղբից կարանք ինչ-որ օգտակար բան ստեղծել։ Հիմա մենք այսօր մեր ազգովի մենք պիտի վերամշակենք մեր աղբը, ներսի աղբը, այն մարդկանց, որոնք, ասինքն, դպրոցում կարողա կանգնի, ասի երեխուն, ասի Շուշին մերը չի, այն մարդկանց, որոնք, ասենք, համարսանում այսօր ուր են հայ ժողովրդի պատմության դասատուներ, ուր եք դուք, ասենք, այսօր մեզանից առաջ, ասենք, այսօր ինչ ընդհանրապես ինչա տեղի ունենում։ Ես չգիտեմ, իմ համար ես սենց ասեմ, մեր ընտանիքը, իմ 3 երեխաները եւ իմ կինը, մենք այս մեր մեջով ենք տանում, մենք 3-4 ժամից ավել չենք կարողանում քնել, իմ փոքր երեխեն, իմ մեծ տղան, այսինքն իրենք մեջով են անում, մենք մեր դեմքի կարգին, որ ասում եմ, ժպիտ չի եղել այս 5 ամիսա։ Հիմա այս մարդիկ ես զարմանում եմ, ասենք, հայժող պատմության դասատու, որ դու գնում ես, ասենք, դու պիտի առաջինը գաս, դու ավելի լավ գիտես այդ պատմությունը, քան թե ես։ Հիմա դու այսօր չես, այստեղ չես, նկատի ունեմ հրապարակում չես, լավ, ինչի եք սպասում։ Սպասում եք ձեր ժամերը կարողա կրճատվի կամ չգիտեմ ինչ տնօրենի հետ ուզում եք։ Աշխատավարձն էլ կրճատում, Իհարկե, այսօր ասենք մարդիկ կան, որոնք ասենք ստատուս գրելու համար, նույն ասենք մարդ կա, որ ասենք անվտանգության բաներով ասենք հանել են դուրս, ասենքն նկատի ունեմ աշխատանքից հանել են։ Էլ չեմ ասում շատ մարդիկ, որոնք ասենքն այսօր այդ վախի մթնոլորտի պատճառով, ասենք, իրանք դարձել են կներեք ընտանի կենդանի, այն սևակը կամ ասում էր տնաբույժ ճյուղ։ Հիմա այս մարդիկ, այն մարդիկ, որոնք ասենք արժեք, ասենք, որտեվ իմ համար հայոց պատմության դասատուն կամ մշակույթի կամ այսօր կան հուշարձանագետներ կան։ Դասատու շատ բարձր չէ, ո՞ն պիտի ունենա։ Հա, ու ասենք այդ մարդիկ ձեն չեն հանում, որ ձեն են հանում որոշակի թվով մարդիկ, ու ասենք մեկ-մեկ կներեք կարող մուննատ գանեն կողքից, բայց այն ժամանակ այսքան երկար ձգվում, կամ ինչի պիտի այդքան մնա, կամ ինչ որ մեղադրում են փրկության շարժմանները, չգիտեմ, մեղադրում են ընդդիմադիրներին, չէ, այստեղ խնդիրը ընդդիմադիրների մենակ հայրենիք չէ, ընդդիմությունը կարող է այդ խնդիր ունենա, կարան ինչ որ բան սխալ անեն եւ այլն, բայց սա եմ որ ասում եմ այն վիճակն է, որ սա բոլորիս եմ որ ասում եմ հարցն է։ Դա մի հոգու, մի ընդդիմադիրի, լիդերի կամ չգիտեմ ինչ որ մեկի հարցը չի։ Այս տականքին պատասխան տվել են այդ մանկավարժները։ Քարվաճառը մերը չի, Հայաստանում կա ինչ որ մեկը այդքան դուխով, հիմա տեսնենք դուք այդ դուխը կունենաք թե չէ, որ ամբողջ աշխարհն ասի Քարվաճառը մերն է եղել, իմ քայլական Հովիկ Աղազարյան։ Այս պատգամավոր տհասի մի հայտարարություն, մյուս տհաս հայտարարություն ունի պատգամավորի։ Քեզ իշ դրանից, որ Թուրքիան ճանաչի Ցեղասպանուն ու գլեք կողում իր բառերն են, անկյուն եք մտցնում, այսինքն դուք ինչ հայրենասեր ես թե դավաճան։ Ուրեմն ժամանակին այդ Հովիկ Աղազարյանը ասում էր, օրինակ, եթե ես ասենք առաջի երկրորդ հարկից ընկնեմ, ինձ բան չլինի, երրորդից ընկնեմ բան չի լինի, ասենք 4-րդից ասում էր ես չեմ թրջի։ Բայց ինձ թվում է երեխա ժամանակ ինքը 10-րդ հարկից ընկել է, ոնց որ գլխի վրա է ընկել։ Ու այդ հետևանքները մենք հիմա զգում ենք։ Այն հայտնի անեկդոտի մեջ, որ ասում է այդ գլուխը որտես մեծ տանում բերում ես ամեն օր, մեջը բան կա։ Հիմա այդ մարդու գլխի մեջ հոգի չկա, բայց գլխի մեջ էլ բան չկա, որտեղ մարդը այդ եթե լիներ այդքան բան չէր ասի։ Դե չիպա դրած, չգիտեմ, ախր այդքան մեծ չափի մեջ այդ ինչ չիպա դրած, հա էլի որտեղ ուզեմ ասեմ։ Չիպը շատ բան է, այս կարա շատ փոքր լինի եւ արդյունավետ։ Էդ եմ ասում։ Հիմա իմ ասածը հետեւյալն է, մենք նույնիսկ Տիկին Անժելա, պիտի չմեկնաբանենք այդ մարդկանց, որտեղ Նիկոլը սրանց գցել է այն, որ ասում է վնգստացողների, այս ասենք ինչ որ բաներ են ասում, ուզում են թեմա սարքեն, որ ինչ որ մեկ, ամեն մեկը մի հատ կամավոր է, ամեն մեկը մի հատ մահապարտ է, որտեղ բոլորը պիտի հասկանան, սկսած այդ գլխավոր դատախազից, սկսած անվտանգության խորհրդի քարտուղարից, ՀԿՑ պետից, այդ բոլորը, հա, որ խնդիր չկա, իրանք բոլորը հատ-հատ, իրանք ես ստեղից էլ եմ ասել, որ ասում եմ Նիկոլը եթե Թութան համոն են իրանց համար, հետները դնելու են իրանց, այդ մարդիկ իրար հետ են ելնելու, այդ մարդկանց ժողովուրդը իրանք դուրս չեն կարողանալու գալ։ Այնպես չի որ Նիկոլը գնաց իրանք այն օրը իմիջիալից որ ինձ բերման էին ենթարկել, ընդ որում ես հետո հասկացա սկզբից իրանք որտեղ ինձ սկզբից ուրիշ բան ասեցին, հետո մի ոստիկանությունում ուրիշ բան ասեցին, բայց հետո ես հասկացա որ ինչի են ուզում ինձ գրասենյակից անեն։ Մեր
գրասենյակը գտնվում է 7 հարկանի շենքի 8-րդ հարկում, տանիքի տակ։ Ուղղակի սնայպերն է, Նիկոլը պիտի գար 3-րդ մասնաշենք, սնայպերների հարցներ, իրանք ուզում էին ինձ հանեին, չէին ուզում ես տեսնեին այս սնայպերների։ Բայց հիմա էլ եմ ասում, Նիկոլ Փաշինյան աշխարհում ոչ մի սնայպեր իր տիրոջը չի փրկել անխուսափելի վերջաբանից։ Այո, ոչ մի թիկնապա։ Ընդ որում այդ սնայպերները պիտի կարող է հանգած մի բան որ ասում շեղեն ինչ որ ուրիշին խփեն, այդ թվում նաև քեզ խփեն։ Դրա համար այսօր դու սնայպերներով ես համոզված եմ նաև այդ որ ասում թավշա ձևով ճակերտավոր անցնենք նաև ներքաղաքական իրավիճակին, որ ասենք ընտրության ինքը ես համոզված եմ ինքը չի գնալու, որտեվ եթե ինքը տեսեք հարց կա, ընտրության մասին առանձին խոսենք, ողջուններ ձեզ, մեր հետևորդ Կարեն Կարապետյանն է հարցնում, չէ՞ կարծում որ այս վիժված լավ, Նիկոլը շարունակում է Սիրադեղյանի գործը, այն է ասում ամեն ինչ, ամենալավ նա էլ էր ասում որ ամենալավ գողը ես եմ, թիվ 1 գողը ես եմ եւ երկիրը դարձրել էր բռնապետություն, կա նմանության եզրեր տեսնեք, թե ոչ ես ասեմ որ իշխանապողությունից հետո շատերն ասում են երբ որ դուք նմանության եզրեր եք փորձում գտնել Լևոն Տեր-Պետրոսյանի չարաչար սխալվում եք ինքը քիրվայական բանն է կրում բլեյանական եւ այս բռնապետական ինչու ոչ սպանությունների շարքը շատ նման է Վանո Սիրադեղյանի, կա այդպիսի բան։ Նմանություն իհարկե կա, իհարկե ասենք, որովհետեւ այսօր կարծես թե մոռացել են, որ ասենք Վանո Սիրադեղյանը երբ որ ներքին գործերի նախարար էր, ասենք ինչքան սպանություն եղել պատվիրով Յուզբաշյան, Ղանդիլյան, Համբարձում Գալեսյան եւ այն մարդիկ, որոնք խանգարել են իրենց եւ ընդ որում միշտ չմոռանանք ասել, որ այդ նույն սպանողները, այս քիլերները, որոնցից նստած են, ասենք Արման Տեր-Սահակյանը, ասենք, իրենք ցուցմունքներում կա, որ ասում են եւ վերջացնում են, գնում ենք, ասենք ՀՇ-ի գրասենյակ, ընդ որում Արման Տեր-Սահակյանն է, Արմանը, ասենք, եղել է հայտնի ՀՇ-ականի վարորդը։ Այդ իմաստով նմանություն իհարկե կա, բայց ասինքն անգամ Վանոն, ասենք, այդքան վնաս չի տվել, ինչքան Նիկոլը տվել։ Դե չուներ այդ իշխանությունը։ Հա, չուներ այդ իշխանությունը, առաջի դեմք չէր, բնականաբար, բայց որ ասենք ամեն դեպքում Վանոն որպես գրող տաղանդավոր, Նիկոլը տաղանդավոր մոդելով չի կա։ Նիկոլը ասենք տաղանդը տեղա բանանում, որտեղ ասենք այն որ ինքը ասում է, ընդ որում ինքը ասում է լրիվ այն հազար ներողություն, այն մարդիկ, որոնք sense աչքերը բաց կամ ինչ որ մի հատ էլ ձայնակցում են, չեմ ուզում ասենք վատ բառ ասել, բայց ասենք դժվար է ասել այդ մարդկանց ինտելեկտի մակարդակը։ Եկեք այդ հայ-թուրքական հարաբերություն այս թեման ամփոփենք, հաջողելու է իրենց մոտ, եթե դուք տեսնում եք շատ սահուն կերպով մեզ հրամցնում են մեր որ մենք ուղղակի այն բարձր գիտակցումը չենք ունեցել, որ մեր մեծ եղբայրներ, մեծ ու փոքր եղբայրներն են թուրքերն ու ադրբեջանցիները, դա աշխատելու է թե ոչ, եւ եթե տեսնում եք տնտեսական սոցիալական էսմանի վրա են խաղում էժան դիզվառելիք, էժան չգիտեմ ինչ, եւ ինչու ոչ քիչ առաջ ես ասացի, չի բացառում, որ իրենց սրտի օլիգարխները օրինակ կարողանան վերել ձրի բաժանեն Երևանում օրինակ ձեթ եւ ասեն, որ սա մեր մեծ եղբոր կողմից նվեր է ձեզ, ահա ձեզ 1 ամիս կարող եք ձրի ձեթ վառեք եւ ուտեք, չգիտեմ։ Այսպեսի ինչ որ բաներ կարող է մեր ծրագրի մեջ ինչ որ այսպես մի բան աշխատի։ Չէ, այդ ծրագրի մեջ որ կա այդ ծրագիրը, որ նույնիսկ ասենք բուհերի հետ կապված, որ ասենք շենքերը վաճառել եւ ասենք մարզերում ստեղ ինչ որ նորը կառուցել, բայց հիմնականում այդ շենքերը հասկանալի է, որ ամենահարմար բիզնեսի համար, հյուրանոցային լավ համարիների համար շատ հարմար տեղեր են այդ իմաստով։ Նու այն մարդիկ, որոնք ասենք այսօր լեցված են Նիկոլ Փաշինյանի համար էլեկտորատ չէ, ասենք տեսարան, մասսայական տեսարաններ ապահովելով, այդ մարդիկ բնականաբար ունեն շահեր եւ իրանք ապազգային մարդիկ են, ասենք նույն Խաչատուր Սոքիասյանը, որոնք ասենք մենք տեսնում ենք, ասենք այդ մարդիկ պատրաստ են ամեն ինչի եւ նորմալ մարդը, նորմալ, որտեվ ինչքան էլ ասում են բիզնեսը հայրենիք չունի, բայց ի վերջո անկախ ամեն ինչից, ասենք ազգային օրինակ նույն նորմալ բիզնեսմենը, ասենք պիտի հասկանա, որ ինքը այս դաշտում այդ նույն թուրքերը որ եկան, վաղը իրանց հարցերը լուծելու են։ Այսինքն ոչ չունի, եթե 5 ամիս առաջ ձեր վիզը կտրում է, այրում է, մորթում է, ստորացնում է, Երևանում, այսինքն ինչ է սա, հարստացնում ես իրան, որ մի հատ էլ բայրակթար բերի քո վրա փորձարկի, դե իրանք լծվել են, իրանք հայրենիք։ Իսկ Իսրայելում այսպեսի ինչ որ մեկը հայտնվի, մի գործարար, ասի չէ, Պաղեստինի տեսես կամ հակառակ բանը լինի։ Էդի հայտարարություն անեն։ Իրենք այդ իմաստով իրոք հայրենիք չունեն, իրանք 2008-ին էլ հայրենիք 2000 այս պարագայում արդեն մի քանի օրվա հեռավորությունից ենք խոսում։ Մի քանի օրվա հեռավորությունից հենց այդ եմ ասում, այսինքն որ իրենք իրենց համար հայրենիք չկա, իրենց փողից բացի, իրենց ծնողն էլ է փողը
երեխաներն էլ են փողը, իրենք ամեն ինչը փողի համար են անում։ Դրա համար այդ մարդկանց մենք գալու է ժամանակը այդ մարդիկ այդ մարդիկ էլ են պատասխան տալու, որովհետև այնպես չի, որ իրանք պիտի ուղղակի ասեն շահավետ բիզնես էր, դրա համար ենք մենք Ինչի տարավ այսքան զոհի, որ նոր իր նպատակները ի հայտ բերեցավ։ Նիկոլը եւ իր թիմը, որ մեր նպատակն է Թուրքիի օրնված ոտքը ունենալ Երևանում։ Ինչի այսքան զոհերի։ Այդ զոհերը պետք էր ոգին կոտրելու համար խեղճացնելու համար ազգին, դարձնելու անճար, այո, որ ասենք ուրիշ ելք չկա, այո, իրանց հիմնական նպատակը, որտեվ եթե այն ժամանակ, ասենք, օրինակ եմ ասում, առանց պատերազմի գնար, չնայած ինքը իրավունք չուներ, կներեք, Նիկոլ Փաշինյանը, որ ասում է, ես կարող եմ, բան, չգիտեմ, այդ Լավրովի պլան կամ չգիտեմ ինչ, 5 տարածք եւ այլն, բայց այն ես միշտ եմ ասել, որ միայն այն նախագահը, այն առաջի դեմքը կարող է գնալ նման դիճումներ, երբ որ ինքը կա նախընտրական ծրագրով, որի մեջ դա ֆիքսված լինի, որտեղ եթե դա ֆիքսված չի, որտեղ սրիկատականքը ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, չէ, չգիտեմ, ես սկսում եմ իմ կետից, ես չի ուզում ասեմ Նիկոլ Փաշինյանի ծրագրի մեջ չկա այդ մասին որևէ բան 18-ի նախընտրական ծրագրի մեջ, ինչպես կներեք 2008-ի նախընտրական ծրագրի մեջ Լևոն Տեր-Պետրոսյանը չկար Արցախի հետ կապված մի նախադասություն էր գրած ինքնորոշման հետ կապված այսինքն ինքը լավ հասկանում էր որ եթե ինչ-որ բան գրի ինքը ձայն չի ստանա չնայած ինքը 17-ին այդ բանով մտավ պիտի այսքան զոհ տար որ այո զոհը պիտի տար որ ժողովրդին բարոյապես հոգեբան բարոյապես կոտրել ասենք մարդիկ տեսեք այսօր տարական բան ասենք նորից այդ նույն զոհվածների հարազատները չէ ասենք այս մարդիկ նույնիսկ մարդիկ կան միջև հիմա սպասում են այդ մի մասում կգտնեն այս մարդուց մենք չենք կարող պահանջել որ գա ասենք հրապարակ կամ ասենք ինքը ինչ որ ընդվզի իշխանություն ինքը իր համար աշխարհը կենտրոնացա ասենք այդ փոքր բանը որ ինքը իր երեխայից կստանա չնայած ես համոզված եմ որ այդ նույն այդ ծնողները ասենք իրենց զավակների հոգիների համար իրենք հետո որ ասում են Նիկոլ Փաշինյանը իրանցից չի պարծնելու Նիկոլ Փաշինյանը ոչ մի ծնողից բայց ինքը ասում են ձևը գիտի ինչպես մարտի 1-ից հետո փող է տալիս հիմա այդ փողը կտա այն համահայկականի փողը կվերցնի այդ փողը ես վերցնողին չեմ ուզում գնահատական տալ բայց ես համոզված եմ որ 99%-ը գումարը շպրտելու է ինչպես Գալեյան ասենք Գարիկը որի ասենք զավակը զոհվել է ինքը նույնիսկ շքանշանը չվերցրեց, ասենք որտեղ ասես Նիկոլ Փաշինյանից ես այդ շքանշանը չեմ վերցնի, հասկանում եք, այսինքն այդպիսի Գալեյանների ընտանիքները ես շատ եմ ճանաչում։ Եվ ասենք այսօր Գալեյանների ընտանիքը սիմվոլ է, ասենք այդ զոհվածների, որտեղ ի վերջո պատկերացնում եք, ասենք Մարիամը ասենք գնար Բարաբայի, ասենք ծնողների հետ, չգիտեմ ինչ որ բան վերցներ ու ասենք համարեր, որ ասենք ինքը իր համար լավ է։ Այսինքն այսօր ես որ սկզբից ասեցի, ասենք ամեն մի զոհվածի մայր իմ համար Մարիամը Արուծածին է։ Ու այդ մարդիկ այդ տառապանքը, այդ ցավը, այդ ամեն ինչը տանելով իրենք են հողը պահում։ Այսօր իրենց ներկայությամբ են պահում հողը, իրենց մնալով Հայաստանում են պահում։ Եվ իրենք այն որ ասում այդ այնպես չի որ Նիկոլ Փաշինյանը այդ էլ ասեմ որ բաների հետ կապված ընտրությունների որ Նիկոլ Փաշինյանը պիտի հասկանա որ անգամ այն ամենավատ սցենարն եմ ասում որ եթե ասենք ընտրությունները ինքը անցկացնի հետո ընտրություններում ինքը հաղթեց բայց ինքը 24 ժամ 5 տարի այդ սնայպերներից վախեցած է լինելու հասկանում եք ինքը այո հենց այդ սնայպերներից որտեվ որ մեկը կարող է հանկարծ այսպես ասենք հանկարծ ես հիմա որ ասում եմ հեղինակային իրավունքը հենց այստեղ ասեմ որ ասում են բանը պատից կախած հրացանակրակում է հիմա վերաձևակերպենք սնայպերը կարող է նաև սխալվի Սնայպերը կարող է նաև սխալվի դրա համար այդպես թողենք օդի մեջ թողենք օդի մեջ դրա համար ինքը պիտի հասկանա որ չի կարող չկա այդպես բան որովհետև այսօր ինչքան տեսեք Հայաստանի 3 նախագահներից 2-ի հրաժարականը ես պահանջել եմ ասենք բացառությամբ Ռոբերտ Քոչյանի որին ես 98-ին պաշտպանել եմ, հիմա էլ պաշտպանում եմ եւ 18-ից հետո պաշտպանել եմ եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Սերժ Սարգսյանի հրաժարականը պահանջել եմ, բայց անգամ 3 նախագահները եւ Արցախի 2 նախկին նախագահները, այսինքն հանդիպեցին, այսինքն այդ մարդիկ հասկանում են,
որ ինչքան լուրջ է վիճակը, որ իրենց բոլոր հակասությունները դրել են մի կողմ։ Եվ այդ իմաստով մենք եկեղեցին կոպիտ ասած այստեղ է։ Այդտեղ մի քանի ֆիգուրա ասենք Արմեն Եթե ասեմ, որ հետաքրքիր ինչն է, Հայաստանի առաջի 3 դեմքերը, որ ասում են երկուսը մեկում են։ Լևոն Նիկոլ Փաշինյանը, Դավաճան, Անասուն, Արմեն Սարգսյանը, Պետության եւ Մեխի գլուխ, Արմեն Արադ Միրզոյանը, թուրքական եւ ԱՑ-ի գործակալ։ Այսինքն 3-ը մեկում են։ Այս պատմության մեջ հասկանում եք ինչ ալի։ Հա, 3-ը մեկում են, այսինքն 3-ը ով կգրեն, այս չբացառ հենց ձեր նախադասությունը կգրեն։ Հա, այսինքն 3-ն էլ 2-ը մեկում են։ Հիմա մենք այսօր առաջի դեպքերը, հա, ասինքն այդ իրենք են ներկայացնում Հայաստանը։ Նորմալ դեպքում, ասենք Արմեն Գրիգորյանը, ասինքն իր հայրը ինքնասպան եղավ, ծառից կախվեց, նորմալ, ասինքն հիմա ինչ են ասում, չգիտեմ, սեռական կողմնորոշման պահով են ասում, ինչ են ասում, բայց կապ չունի։ Հիմա էլ իր հայրը, Նիկոլ Փաշինյանի հայրը, որ մահացավ, ես համոզված եմ ինքը ներքին հիվանդություն չուներ, ինքը շատ իմիջիայլոց իմաստուն մարդ էր, իր գեները այն կողմից է գալիս, ինձ թվում է։ Չգիտեմ, ամենայն դեպս։ Այսինքն այդ մարդը հասկացավ, որ այնքանով որ ասեց ում եք տվել, հա։ Հա, ասեց ում եք տվել։ Հա, ես մի անգամ այստեղ կարծեմ ասել եմ, հայրս պատմում էր, ասում է, ինչ որ մեկին տնօրեն են դնում դպրոցի, 3 ամիս հետո հարցը մտնում է բյուրո, առաջի քարտուղարը ասում է, այդտեղ մենք քեզ չենք ճանաչում, դու էլ քեզ չէի ճանաչում։ Հիմա Նիկոլի հայրը ասում է, լավ, ասենք Որ ասում եմ, ես եմ ճանաչում եմ, ում եք բերե առաջի դեմք, ում եք դնում մարդ, որ ասենք, ու այս մարդուն մենք հիմա այսօր ողբերգությունա, դա տրագիկ կոմեդիա է, հետագայում մենք որ ասում եմ, չգիտեմ ով կգրի Շեքսպիրի պես մեկը կգրի, չգիտեմ ով կգրի, որ ասենք ինչա կատարվել Հայաստանում, այս թվերին, այո, որ ասենք, չգիտեմ, մտավորականները, որ են կերակրված, ասենք այն բանի Ժակ Բրելի ասել։ Նախագահ Իրանից պիտի ասենք։ Հա, Իրան պիտի, հիմա այսօր պիտի, ասենք քացու տակ գցեին այդ Արմեն Գրիգորյանին, ասենք ուղղակի այդ մարդը, չնայած էլի են գցելու, այս մարդիկ չեն հասցնելու փախչել, այս մարդիկ Գիտեք ինչ, որևէ մեկը չպիտի մտածի, որ Նիկոլ Փաշինյանն ինչ որ լավ բան կարա Հայաստանի համար անի։ Ինքը աշխարհում ինչքան լավ բան կա, արելա թուրքերի համար, ադրբեջանցիների համար։ Էլ բան չկա, որ ասենք ինքը դրա համար այսօր շարունակում է անել իրենց համար։ Հիմա եթե մենք ազգովի այն որ ասում է որակը ունենք, որ պիտի հանդուրժենք այդ մարդուն, այդ դեպքում կներեք, միգուցե մենք իրոք իրավունք չունենք պետություն ունենալու։ Մենք ինչով ենք լավ չեչենից Ասորուց, չգիտեմ քրդից, եզդից, ինչով ենք լավ, եթե մենք այդ բացահայտ Դավաճանը, մարդը կանգնել է ասում է, որ ձեր երեխեքը մահացել են նրա համար, որ մենք հիմա Ալիևը երբ որ ինչ-որ բան ասում, մենք ասում ենք, տեսեք Ղարաբաղի հարցը այդ պատճառով լուծված չի, սա որ ասում է, չգիտեմ, արդեն հիվանդություն է, եթե մեկը ասենք դրան ծափ է տալիս կամ չգիտեմ ինչ-որ չի ընդվզում այդ բանին։ Այսօր նորից ասենք ներքաղաքականին ասելով, հստակ է հայրենիքի շարժումը, որքան էլ ասենք փորձեցին են, որ ասում է, ասել, որ Մարկ Տվենի ասած մահացել է, չէ, չկա այդպես բան, որտեղ դա արդեն անենց չի։ Մեր մեջ խնդիրներ կան, նիստերը շատ սուր են անցնում։ Այո, ասենք դրան հիմա տեսեք, շատերը քննադատում են, ասում են, այս փուլում նոր կուսակցություններ են ձևավորվում։ Առանձին 17-ի մեջ գտնվող առանձին մարդիկ հայտարարեցին, որ գնալու են ընտրությունների առանձին։ Մինչդեռ գերխնդիրը հայտարարվում էր, որ Դավաճան ապիկար ապազգային անձի պիտի հեռացնեն, պետք է մի ճակատ ձևավորվի, ում շուրջ հիմա դուք ասեք, սա էլ է տարբերը, որ տարբերակի կողմնակիցն եք եւ իշքանում է այս տարբերակը կամ այն տարբերակը արդյունավետ։ Ուրեմն սենց ասեմ, որ այն պահից, եթե ինքը կգնա հրաժարականի, այդ մի շաբաթը ինքը կլինիկական մահ է տանելու։ Այդ ժամանակ մենք պիտի չթողենք հետ գա։ Այսինքն այդ ժամանակ պիտի լինի առաջադրում, մենք պիտի ազգովի ստիպենք, որպեսզի պարլամենտը, այո, պարլամենտը առաջադրի։ Չի գնա դրա։ Ես դրա համար եմ ասում, խեղտեց, չգիտեմ, բայց ամեն անգամ ամեն մի հատ այդպես իր հետ կանգնելը բնական է, ասենք Իտալիկը պիտի մեծացնի ու մենք պիտի որ ասում սրբենք տանենք Չարենցի ասած ամբողջները խելագարված, բայց արդեն ոչ թե խելագարված, այլ խելքի եկած ամբողջ Չասենք ժողովուրդը, ազգը ավելի ճիշտ, խելքի եկած ազգը պիտի քացուտակ գցելով, սրբելով, որտեղ Նիկոլ Փաշինյանը տեսեք ինչքան ստոր մարդ է, որ ինքը Արադ Միրզոյանին չնայած հասնում էր, որ սենց եղավ, կներեք, որ սենց եմ ասում, բայց ասենք ինքը
գցեց որպեսի իրան մանանեն, որ նաև տեսեք ինչ են անում։ Հիմա ինքը պիտի հասկանա, որ Արադ Միրզոյանը ինչ որ ժողովուրդը իր հետ արեց, դա Նիկոլ Փաշինյանի համար երանություն է։ Այսինքն իրեն լրիվ ուրիշ տարբերակ է լինելու, ես ուղղակի միշտ ուզում եմ, ասել եմ, այստեղից էլ եմ ասել, որ ինքը պիտի կենթանի շատ երկար ապրի, ինքը պիտի տանջվի, ինքը պիտի ասել եմ գազանանոցում շակալները թող ինձ ներեն, շակալների վանդակի մոտ իրա վանդակը լինի, ուտեղ գրվի, գելխեղտ ասենք դավաճան, ասենք գելխեղտի վանդա, շների, չոբանի շուն, հասկանում եք ինչ եմ ասում, չոբանի շուն, բայց դավաճան, որտեղ չոբանի շունները դավաճան չէ։ Օգտակար բան են անում։ Հիմա ուզում ասեմ, այդ մարդը պիտի տենց տանջվի, իրան պիտի երեխեքին էքսկուրսիա տանեն, ասենք ազգային ոգին բարձրացնելու համար, ասենք տեսեք, ասենք սա է, ասենք սպասում այն մարդուն, որը կդավաճանի, այն մարդուն, որը ասենք կծախվի։ Դրա համար մենք այսօր պիտի որ ասում եմ իրան պահենք։ Ինքը ես ասել եմ, այնքան անասուն է, որ ինքը դաժե իր ընտանիքի անդամների երեխեքի են փոքրերի մասին չի մտածում, այն փոքր աղջկա մասին, արփիի մասին չի մտածում։ Բայց մենք ասեմ, այս դա ուրիշ խնդիր է, այստեղ արդեն օրենք, չգիտեմ ինչ չի գործելու, որովհետև Սևակը որ ասում ոչ թե բանի օրենքի տառը պիտի կարդալ, այլ ոգին այդ օրենքները նրա համար է, որ երկիրը պահել, բայց եթե երկիրը կործանում են, ինչ օրենք, հիմա եթե 301 հոդվածը ճանաչվել է հակասահմանադրական եւ ասենք այսօր դատարանը ասենք չի վարվում այնպես ինչպես պիտի օրենքով վարվեր, ինչ պիտի անենք մենք։ Դանիբեկյանի պիտի այնպես շփրտեն գլխավոր դատախազիկները, հասկանում եք, որոնք բոլոր ժամանակներում իշխանությունների կներեք հետույքում են պատասպարվել։ Այդ մարդկանց իրանք պիտի պատասխան տան։ Այնպես չի, որ ասենք մեկը պիտի ոնց որ այն օրը ինձ ասենք այս կենտրոնի ոստիկանության պետը ասում է մենք այն ժամանակ նախկինների ժամանակ անօրինական, ասում եմ եթե անօրինական հրաման եք բաներ չկատարեիր, եթե քեզ անօրինական, կամ ասում եմ ոնց ա եղել դու նորից էլի մնացել ես։ Հասկանում եք, այդ մարդկանց, ես որ ասում եմ, այդ այն մարդիկ են, որոնք ասենք ոստիկանության մուսորներն են, որոնք պատրաստ են միշտ, որտեղ աղբը ոնց է, չէ, միշտ աղբը թափում է։ Այս աղբը միշտ ինչ որ բոլոր ժամանակներում աղբը կա։ Հիմա մենք այդ աղբը պիտի վերամշակենք, մենք ազգովի պիտի, մենք լուրջ ասենք, որ ասում եմ, մեր այդ մայրերը, մարիամները մեզ ասենք իրենց զավակներին մեր մեղքերի համար զոհել են, մեր մեղքերի ազգովի, այո, մեր մեղքերի համար զոհել են, մեր սխալների համար։ Ու մենք պիտի, որ ասում եմ, երթվենք, մենք պիտի խոնարհվենք, մենք պիտի չոքենք իրենց առաջ։ Ամեն մեկս մեղավոր է։ Ես էլ եմ մեղավոր, որովհետև կարող է պիտի ավելի բարձր գոռայի այստեղից, ավելի կտրուկ լինեի, չնայած, չգիտեմ, նույնիսկ շատերն ինձ ծայրահեղության մեջ էին մեղադրում, բայց ես ինձ էլ եմ մեղք ընդունում, ես էլ եմ ընդունում, որ պիտի ավելին անեի, բայց հիմա մենք այսօր դեռևս շանս ունենք, դեռևս հնարավորություն ունենք, որպեսզի ասենք եւ Հայաստանը ծաղկեցնենք եւ Արցախը մեր որքան հնարավոր է հետ բերենք, Շուշիում ապարենք։ Կարծում եք, որ պետք է թույլ չտալ, որ հասնի ընտրությունների։ Այո, պետքա թույլ չտալ, բայց նորից եմ ասում, որ մենք ամեն ինչ պիտի անենք, մեր խնդիրն է, որ Հայաստանում պիտի նախ այս этаպում չպիտի լինի ընտրություն, որտեվ տեսեք, եթե եղավ ընտրություն, հետո դուսա գալի մենք քննարկելու ենք, ասենք վեճի առարկա դառնալու ընտրությունների արդյունքների քննարկում։ Իսկ մենք այսօր երկիրը դավաճանի, ոչ դավաճանի մասին է խոսքը, այսինքն դավաճանությունն է կատարվել։ Մենք ինչ ենք քննարկում, տեղամասի արձանագրություններն են քննարկելու 2000 բանի ընտրություններից հետո։ Հասկանում եք, կամ ՍԴ ենք դիմելու, որ կերելա չէ, ինչ կեղծվե։ Այդ հիմա նույն բանն է, որ ասենք հիմա Բառաբայի ես միշտ այդ 1990 հեղինակային իրավունքին նա։ Դե դեպքն ընդհանրապես նախագահը չգնա դատարան, Սերան Օհանյանը չգնա, Քոչարյանը չգնա։ Դրա համար եմ ասում, չէ։ Տեսեք, նույն Քոչարյանը դասական օրինակ է, որ մարդը ասենք պետական ինստիտուտները ոնց է հարգում։ Եթե հիշում եք, ասենք 2008-ին այդ 7-ի այսպես ասած ռեմբոները ճակերտավոր ոդկի չէին կանգնում, չէ, ասենք։ Բայց ինքը նույն Դանիբեկյանը, որ գալիս է լավ իմանալով ով է Դանիբեկյանը, Քոչյանը ոդկի է կանգնում։ Ինքը այսինքն իր ստեղծած ինստիտուտները, որտեղ դատական համակարգը կայացել է Ռոբերտ Քոչյանի օրոք։ Սկսած եւ համակարգ որպես եւ շենքեր են, գոմեր են, հասկանում եք դատարանները։ Եվ հիմա ասենք ինքը այդքան բան է, բայց ինքը ոդկի է կանգնում։ Այսօր էլ ինքը ասենք ամեն ինչը օրենքով է անում, այսինքն այդ օրենքի գերակայությունը այդ մարդու մեջ կա եւ իր ամբողջ կառավարման տարիներին իր այդ խստությունը նաեւ հենց այդ է եղել, նաեւ պատճառը որ շատերին դուր չի եկել, որ ասենք օրենքի բանը պահել է ինքը։ Հիմա այսօր մենք պիտի ազգովի
որքան հնարավոր է, ասենք ակտիվ փորձենք, որ չթողնենք, որ Նիկոլ Փաշինյանը կազմակերպի ընտրություններ եւ ճնշման տակ մենք պիտի ստիպենք, որ պարլամենտը ընտրի Վազգեն Մանուկյանին։ Ինչի Վազգեն Մանուկյանին իմ համար ամենանախընտրելի տեխնացուն եւ միակը, որ ասենք այս իրավիճակից կհանի, դա Ռոբերտ Քոչարյանն է, բայց ես չեմ ուզում, որ Ռոբերտ Քոչարյանը, որտեղ եկողը պիտի 1 տարով գար, բայց ես չեմ ուզում, որ Ռոբերտ Քոչարյանը 1 տարով գա, ես ուզում եմ Ռոբերտ Քոչարյանը առնվազն 10 տարի լինի հանրապետության առաջի դեմքը ու փորձի այս վիճակից ապրել, որտեղ լուրջ գործ է սպասում։ Մենք ազգովի պիտի լծվենք, մեր ամբողջ գիտությունը, մեր ամբողջ մշակույթը, մեր եկեղեցին, մեր ժողովուրդը պիտի լծվի մի գործի, որ մենք ազգ պետություն դառնանք, ազգ բանակ դառնանք ու ասենք փորձենք, այսինքն երեխեն մանկապարտեզ տեսան խելոք երեխա է, պիտի ոնց են ֆուտբոլիստին, Մեսսին ոնց են 10 քանի տարեկանից գնացել վերցվել են Բարսելոնա։ Տեսանք տաղանդավոր երեխա կա, պիտի պետությունը ձեռքը դնի դրա վրա ու բերի, ասենք դարձնի այն մեկը, որը կծառայի իր տաղանդը երկրին։ Շնորհակալություն հետաքրքրության համար, պարոն Հարությունյան, խնդրում եմ մնալ մեզ հետ, քիչ անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն։